Հիմա խոսքը ուզում եմ փոխանցել քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ Հայկ Սարգսյանին։ Սիրելի ժողովուրդ, չեմ կարող հայտարարություն հիմա անելու։ Ուրեմն, համաժողովրդական շարժմանն են միացել քնչական կոմիտեի ավագ քննիչ կապիտան Սուրեն Նավոյանը, ոստիկանության կապիտան Դանի Թոմասյանը և ձերբակալված անձանց պահպան վայրի ավագ Միքայել Բաբայանը։ Ժողովուրդ ջան, բարև։ Նիկոլ Փաշինյանը ճիշտ է ասում, ձեր ցավը տանեմ։ Հիմա ժողովուրդ, ես չեմ կարող տարբեր մնամ ես ամեն ինչին։ Ես արդեն երկար տարիներ ծառայում եմ քրչական կոմիտեում, իմ Հայաստանի Հանրապետությանն ու այդ ժողովրդին։ Ես ձեր հետ եմ, ձեր ցավը տանեմ։